ասել են քաղաքի բեռն է թեթևացնում։ Քաղաքի բեռը ոնց են թեթևացնում, որ նույն մարշրուտկեն էթումակ, նույն համարը աշխատում է Դավիթաշենից, չի փոխվում ոչ մի բան, ավտոն նույն ավտոբուսը գնում է, իսկ մերը թազա նորից ավելացնում են։ Բա ծանրանում է քաղաքի բեռը, թե քչանում է։ Չի քչանում։ Ժողովրդին են վնաս տալի, հասկանում եք, ժողովրդին չեն, չգիտեմ, չեն, ինչի համար չեն ուզում, որ ասենք այս երկու գյուղերը, գյուղի ժողովուրդը գնան քաղաք։ Ինչու պարտադիր պետք է 250 դրամ վճարեն ու քիչ ճանապարհ գնան։ Ինչու չի կարելի նույն քաղաքի ժողովրդի նման գնան իրանց աշխատանքին կամ ոնց կար։ 100 տարի այս գիծը եղել է։ 100 տարի մարդիկ այս գծի սովորել են, տրամադրվել են։ Ինչի համար պետք է անպայման պետք է ցավացնեք, հա։ Ո՞վ է կառավարության անդամը, այդ ո՞վ է այդ ծրագիր մշակողը։ Արա, կառավարություն մեղք չունեն տեղը։ Բա ով մեղք ունի, ես ունեմ։ Ոչ, կառավարություն մեղք չունեն։ Բա ով է ծրագիրը մտցրել։ Իսկ ում եք մեղադրում դուք։ Ես մի մարդու։ Ծառուկյան Գագո։ Բա Ծառուկյանը ունի։ Լրիվ նեյտրալ մարդ։ Լավ անի, փող ունի, խաբում առնում։ Ո՞վ է մտածել։ Խաբում են ժողովրդին, ասում են քաղաքի բեռն են թեթևացնում, բայց քաղաքի բեռը չի թեթևնում։ Նույն ավտոբուսը Դավիթաշենից գնում է նույն գծով, էսի ավելանում է։ Ինչ քաղաքի բեռ։ Այսօր դուք փակ հանդիպում ունեցաք, ինչ որոշեցիք։ Չեմ մասնակցել, ես հիվանդ մարդ եմ, նոր եմ տնից դուրս եկել։ Նոր օպերացիա եղած մարդ եմ, նոր եմ տնից դուրս եկել, չեմ մասնակցել ոչ մի բան։ Բայց իմ հասկանալը այդքան եմ հասկանում ես, չգիտեմ, ժողովրդի խեն վնաս տալի, ինչի պատճառով։ Հա ոչ մի, ոչ քաղաքին ա օգուտ, ոչ Երևանին ա օգուտ, ոչ գյուղին ա օգուտ, ոչ մեր ժողովրդի, ուղղակի վնաս է ժողովրդին, չգիտեմ, ինչի համար են ուզում վնասեն։ Ինչի համար են ուզում ցավացնեն այս ժողովրդին։